Ողջույն բոլորին։ Նախ ուզում եմ շնորհավորեմ բոլորի սամանորը։ Մաղթելով բոլորիս առողջություն, երկրի խաղաղություն եւ ամենակարևորը ուզում եմ, որ յուրաքանչյուրիս սրտում լինի համբերություն, որպեսզի 2020 թվականը այն ինչ կորցրել ենք 2021 թվականին կարողանանք հետ վերել։ Խոնարհվում եմ բոլոր զոհված զինվորների հիշատակին, նրանց ծնողներին համբերություն եւ իհարկե հիվանդներին առողջություն։ Այսօր Սուրբ Զատիկ է։ Ուզում եմ կրկին շնորհավորել բոլորի Սուրբ Զատիկը։ Թող որ մարդիկ այս օրով գոնե վատ մարդիկ լավ լինեն, չար մարդիկ բարի լինեն, չարը վերանա Տերի միայն բարիություն։ Բայց ես դրա մասին չեմ մտա էֆիր, ես հիմա ուզում եմ խոսել մի թեմայի շուրջ, որ ես ուղղակի շոկ եմ ապրել դեկտեմբերի 31-ին։ Դեկտեմբերի 31-ի գիշերը 12-ից հետո ես եղել եմ Երևան քաղաքում։ Դեկտեմբերի 31-ին չկարողացա գնալ Եռաբլուր, որովհետև անտանելի պրոկա էր, եւ հարգելով զոհերի հիշատակը թողեցի, որ նրանց ծնողները այդ օրը անցկացնեն, ես հաջորդ օրը գնայի։ Բայց եղել եմ Երևան քաղաքում եւ իսկապես շոկ եմ ապրել, անկեղծ։ Նման շոկ ես իմ կյանքում երևի չէի ապրել։ Բոլորը տոնում էին։ Ճիշտ է, դեկտեմբերի 31-ին չի եղել տոնածառ հրապարակում, հրավառություն չի եղել, միայն դա էր պակաս։ Ամեն տարվա նման մարդիկ էլի գնացել էին ռեստորան, երգում էին, պարում էին, ուրախանում էին ճող սեղանների շուրջ։ Դեկտեմբերի 31-ին մարդկանց կեսը Եռաբլուրում էր անցկացնում, իսկ մյուս մասը, այն մասը, ում ընտանիքում երբեք զոհ չի եղել ու չգիտի, թե զոհը ինչ բանը, որդու կորուստը ինչ բանը, նշում էին ռեստորաններում։ Ուզում եմ խոսեմ մեր երկի ջերչուիներից, ովքեր 10,000 դրամի համար գնացել էին երգելու։ Հանդինս էս մի քանի օր ինտերնետ գծետը տենց հաճախ չեմ մտնում, բայց երևի 2-3 ժամ եմ մտնում եւ նկատում եմ, որ ինտերնետում, ամբողջ ինտերնետով ողողված է շպրոտի արտահայտությունները։ Հիմա քեզ եմ դիմում, աղջիկ ջան, 2 օր որ չերկես, սովաշ չես սատկելու։ 10,000 դրամ գրոշը ձեր նմանների դեմ շպրտում ենք սկսած ինձանից, դուք երգում եք։ Եվ դեկտեմբերի 31-ին այդքան ճարտար լեզուդ, որ պրոշներդ լծրել ես միջև քիթդ, աշկերդ էլ ձգել ես միջև ականջներդ, եթե դու դեկտեմբերի 31-ին ու ամսի 1-ին չերգեիր, այդ 20,000 դրամով դու չէիր հարստանա։ Ոչ է 20,000 դրամ, ինչա քո փորը լծրեց, ընտանիքիդ փորը լծրեց, գայր 20,000 դրամ ես քեզ տայի, այդ 2 օրը ուտեիր, սովաշ չսատկեիր ու չգնայիր բելաջո տրժայիր։ Մի հատ էլ երգ երգես ու զինվորների հիշատակին նվիրես։ Դեկտեմբերի 31-ին թքեմ բելաջոյի տնորինության վրա, որ 300 հոգանոց սեղան դրել էր, գրը գմբեր անում ու բոլորը պարում էին, բոլորը։ Դեկտեմբերի 31-ին բոլոր ռեստորանները աշխատել են ու մեր երկիչները բոլորը, երբ որ պատերազմ եղավ, իրանք նստած վախկոտի պես, երկիչների մի մասը, համարյա թե մեծամասությունը, վախկոտների պես տանից դուրս չգալով չգնացին պատերազմ, բայց 31-ի գիշերը 10,000 դրամ գրոշի համար մեր զոհերի հիշատակը ոտնատակ արեցին ու բարձացան բեմ, երգում էին։ Իմիջալյոս լավել ուրախ շախով շխով երգեր էին երգում։ Գրող ուտեք, այդ փողը դուք չեք մարսելու, ու այդ ձեր աշխատած փողը միջև հունվարի 13-ը, հին նոր տարին, այ կտեսնեք, որ չեք մարսելու։
դուք ինձ սրտով եք գնացել հելը բեմ ու երկե այն որ տենց ստի զինվորական երկեր եք երկում ու ասում եք մեր զինվորին է նվիրվում թեքեմ ես ձեր երկած երկերի վրեն մեր տված գրոշները շպրտում ենք ձեր նմանների դեմ դու գնում եք այդ 10,000 դրամը վերցնում եք ու ձեր թասիբը դնում եք ձեր ոտքերի տակ սկսում եք երկել գայք ես այդ 10,000 դրամը բոլորից տենց բաժանեի կամ 20,000 կամ թող լինի 30,000 դրամ չեմ կարծում որ ինչ-որ պելաջոյի տերը կամ ինչ-որ չգիտեմ ուրիշ ռեստորանների տերը ձեզ 30,000 դրամ փողա տալի ոչ դուք 10,000 դրամանոց երկի չեք ֆանագրամա երկող կարկառներ բոլորդ ով այդ օրը աշխատել է բառից բուն իմաստով դա կլինի իմ հարազատ ընկերը թե դա կլինի իմ հարազատ ընկերուհին կապ չունի Ով այդ օրը հել է կրկրացել ագրավի պես 10,000 դրամի համար, ամոթ ձեզ, ամոթ, էլ չասեք, որ դուք Հայաստանի երկի չեք։ Հասա, որ ճանապարհները բացվի, խոսք եմ տալի բոլորի տոմս առնեմ, քոչեք երկրից, մեզ պետք չեն ձեր նման, կեղծ երկիչ երջուհիները, հել ես շպրոտ, Պրոշներդ լծրել ես միջև քիթը, աչքերը ձգել ես միջև ականջներդ ու ավել պակաս խոսում ես։ Դու որ երկոր չաշխատեր, չեր սոված չէիր սատկելու։ Ամբողջ ինտերնետը ողողված է քո ապուշ խոսակցությունով ու կիսատ-կիսատ կտրտած Snapchat-ով երևի զապիս արած, կիսատ-կիսատ կտրտած կպցրել ես իրար, հայ, տեսեք ժողովուրդ, ես հելել եմ խոսում եմ, բա ես սոված եմ իմ ընտանիքը ով պահի, կամ բելաջոյ, ամբողջ անձնակազմ ինձ համար ինձ հետ շատ լավ է եղել, բոլորիս հետ լավ է եղել, որտե փող ենք ծախսը, որտե փող ենք լծրել, տերերը լավ են եղել։ Ուզում ես ես իմ տեսակետով, ես իմ կարծիքն ասեմ, ես որ ռեստորան մտել եմ, որ օբյեկտ մտել եմ, 300-400,000 փող եմ լծրել, իմ հետ շատ լավ են եղել, ձեռների վրա դրած տարել են։ Յանիմ, եկել ես ինչ ես խոսում, ապուշ, ինչ ես դու ելույթ ունենում, ոչ մեկ իմ համար վատը, չի եղը դրա համար ես դեկտեմբերի 31-ին աշխատում եմ, ոչ խար, եթե քո տնից մի հատ զոլ լինեիր, կարծում եմ կհարգեիր, կամ ինչ է նշանակում ամեն մարդ սուքի իրա չափովա, սկում, դու ախ ուր, պրոշնետ լծած այ կապիկ, Սուք ինչ իմանաս ուր, ամերիկայում կար շեկար եկար հիմա էլ Հայաստան, մտար բելաջոյ հիմա էլ բոլոր ժողովրդին ասում ես, ես սկում եմ, դուք ինձ մի ասեք, մենք կեզ ասում ենք, 10,000 դրամ գրոշ շպրտեմ դեմըդ, ենքան կերկացնեմ կեզ, ես ուղակի ամանչում եմ, որ ձեր նման երկի ճերչուհիներ կանք Հայաստանում, դեկտեմբերի 31-ին բոլորդ մեկ մարդուպես էլ է երկում էիք, որը պատճառաբանում էր, որ տուն ենք պահում, որը պատճառաբանում էր, որ օբյեկտատերերը մեզ հետ շատ լավ են, որն էլ պատճառաբանում էր, որ աշխատում ենք էլի, սա էլ մեր գործն է, երկիրը կործանման տակ է, բայց մենք աշխատում ենք, ափսոս մեր տղերքը, որ ձեր նմանների համար առընթափեցին, ափսոս մեր տղերքը, որ նման օբյեկտատերերի համար զոհվեցին, դուք արժանի չեիք։ Ես մտածում էի, որ այս տարի գոնե խայծաբը ոչ մեկ չէր բաց իր ռեստորանը ու ոչ մեկ չէր աշխատի։ Ես մտածում էի, որ այս տարի գոնե բոլորը կհարգեին։ Ես դեկտեմբերի 31-ին գնացել եմ տեղ ու երբեք չեմ պարել։ Մտածելով ինձ զզվելի ազգ ենք մենք, հլստեղ նայի, ինչեր են անում։ Բոլորը տժում էիք, նոր տարի էիք նշում, ինչ ամոթ, ես ձեր տեղ ամանչում եմ, հիմա որ մի հատ էլ ասեմ ես Հայաստանից կգնամ թքած ունեմ ձեր վրա, դուք տակը սկսեք կոմենտ գրել ու կասեք, որ գիտես ինչ կաղջիկ ջան գործովը զբաղվի, ի տարբերություն ձեր նման շների ես հարգում եմ, ես խի փող չունեիք գնալու, ես ունեի, ես կարող էի գնալ, Ես խի փող չունեի նշելու, ես ունեի, ձեր նմաններին երկի ճերչուհիներ 10,000 դրամանց կարամ առնեմ ու առածել ունեմ կեսից շատին, կեսից շատըդ իմ փողերով եք ապրել, գոնե ամանչեք, գոնե երկու օր լռեիք, ոչինչ չանեիք, մեկ էլ են որ ստի զինվորական երգեր եք երգում,
Որ մի երկի չսրանից հետո ու երկչուհի նստեց, զինվորական երկեց իմ դեմը, հավատա, որ շատ վատ է լինելու։ Հարգեիք, այդ երկու օրը չերկեիք։ Կամ օբեկտատեր էր, հարգեիք, այդ երկու օրը չաշխատեիք։ Հարստացաք այդ երկու օրով։ Ինչները տավելացավ։ Երկիջ երկչուհիները, ով այդ օրը երկեց, նույն բոմժն են, 10,000 դրամանոց։ Իսկ օբեկտատերերը այսօր ձեր օբեկտ աշխատում է, վաղը չի աշխատելու, որովհետև վերև Աստված կա, գոնե Աստծուց վախեցեք։ Կամ լավ, եթե Աստծուց չեք վախենում, բումերանգի օրենքից վախեցեք։ Մարդ պիտի մի քիչ խիղճ ունենա։ Երբ որ պատերազմ էր, բոլորս մեկ մարդու պես, ես էլ իմ գրպանից դրած, իմ մեքենայով բոլորին հաց էինք տանում, բոլորին հասցնում էինք։ Մենք փող չունեինք նոր տարի անելու, դուք մտածում եք ես չունեի, ես ունեի, բայց իմ խիղճն էր տանջում, որովհետև հիերաբլուրում տեղ չկար, նույնիսկ մի հատիկ ծաղիկ դնելու տեղ չկար, դեկտեմբերի 31-ին, իսկ ձեր նման տականքները գնացել էին, հելել էին, բեմ երկում էին, իսկ եմ բլենդուզիս ցածր տականքներն էլ պարում էին։ Հայ ազգի մեծամասնությունը տականք է ու անթասիպ, հայ ազգի մեծամասնությունը փալասը, հայ ազգի մեծամասնությունը, ով դեկտեմբերի 31-ին պարե ուրախացել է, թուրք է, ոնց ուզում եք հասկացեք։ Իսկ այդ բելաջոն, որ 300 հոգանոց հյուրեր էր ընդունե, մի օր ուրիշ բանի համար կընդունի։ Այսքանը, շնորհավոր ամանոր և Սուրբ Զատիկ այն մարդկանց, ովքեր հարգում են, իսկ ես գնամ պատարագին մասնակցեմ։